Stalinin. Այսօր իրազեկման ակցիա է կապված, ուրեմն վաղվա հիմնական ակցիայի հետ կապված, վաղ ինչպես գիտեն կարգավորիչ հանձնաժողովը քննելու է էլեկտրաէներգիայի թանկացման հարցը, եւ դա այն հարցն է, որը ուղղակիորեն առնչվում է Հայաստանի Հանրապետության ցանկացած բնակչի, ցանկացած քաղաքացու, որովհետեւ թանկացնելով այդ 4 դրամը, դրա հետ միասին թանկանալու են բազմաթիվ ապրանքներ, ծառայություններ եւ այլն։ Եվ այդ 4 դրամն էլ այսօր ինքնին բավականին, այսինքն 10%-ով այդ թանկացումը բավականին պատկառելի գումար է չքավորության շեմում ուրեմն գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը ապրում են աղքատության, չքավորության շեմում, եւ այդ 10%-ը ակնհայտորեն խփում է իրենց գրպանին։ Իհարկե կա պասիվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում։ Պասիվությունը կապված է այն հանգամանքի հետ, որ տարիներ շարունակ ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ պայքարի ուրեմն այս կամ այն դաշտում հանգել են պարտության, այդ պարտությունը առաջացրել է զանգվածային հիասթափություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսօր չեն հավատում իրենց ուժերին, հենց որ իրենք տեսնեն այս կամ այն դաշտում հաղթանակ, ապա ակնհայտորեն իրենք կմիանան այդ պայքարին։ Խուսափել ոստիկանության ապօրինություններից, բռնություններից անհնար է, եւ պետք չի այդ դրանից վախենալ, ընդհակառակը պետք է ամեն ձևով դիմագրավել այդ ուրեմն ռեժիմի սպասարկումների այդ ապօրինություններին։ Վաղը թե ինչ տեղի կունենա կախված է հավաքված ակտիվ քաղաքացիների թվականակից։ Եթե թվականակը լինի փոքր, իհարկե ոստիկանությունը կփորձի բիրտ ուժով ինքնահաստատվել ակտիվ քաղաքացիների հաշվին, սակայն եթե թվականակը լինի պատկառելի հավաքված քաղաքացիների, ապա միանշանակորեն ոստիկանությունը ռիսկ չի անի դիմել ապօրինությունների եւ կընկրկի։ Եթե հավաքվի պատշաճ թվով քաղաքացիներ, ապա հնարավոր է կանխել այդ ապօրինությունը, կանխել գրպանահատության այդ հերթական փորձը։ Դա կախված է հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Քաղաքացին պետք է հասկանա, որ եթե ինքը պայքարի, իրեն անհնար է հաղթել։ Հաղթում են միմիայն ուրեմն ստրուկին։ Ակտիվ պայքարող քաղաքացին միշտ կհասնի արդյունքի։ Մեր փոխարեն ոչ մեկը չի լուծի մեր խնդիրները։ Հայաստանի Հանրապետություն առկա հիմնախնդիրները կլուծեն միմիայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ իրենց մշտական պայքարի արդյունքում։ Մարդկանց եւ հասցնել այն, թե ինչ կբերի էլեկտրաէներգիայի սակագնի թարկացումը, եւ նաեւ իրազեկել վաղվա ժամը 10:30 կայանալիք բողոքի ակցիայի մասին։ Մարդկանց մենք ամեն ձև պիտի կոչանենք, որպեսզի անտարբեր չլինեն եւ դուրս գան փողոց։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս իրավունք ունենք դուրս գալ եւ մեր արդար բողոքի ձայնը արտահայտել, որովհետեւ այսպես անընդհատ հակասոցիալական եւ հակապետական որոշումներ կայացնելուց մեր իշխանությունները, մեր չարիճիշտ այս իշխանությունները, սկսած նախագահից, վերջացած միջև ստորին աստիճանի չինովնիկները իրենց տկար եւ վատ քաղաքականության պատճառով հասցրել են նրան, որ անընդհատ մեր թե գազի, թե էլեկտրաէներգիայի սակագինը բարձրանում է։ Եթե մենք ոտքի կանգնենք եւ միացյալ ուժերով պայքարենք, ապա թույլ չենք տա նման քաղաքականությունը շարունակվի։ Ես համոզված եմ, որ ճիշտ կազմակերպման դեպքում հնարավոր է, իսկ պասիվության պատճառները դժվար է ասել, դրանք շատ-շատ են, որովհետեւ մարդիկ, ես կասեի հետեւյալը, մարդկանց պետք է նախ եւ առաջ հասցնել եւ հաղորդել այն, որ իրենք ունեն իրավունքներ այս երկրում, իրենք իրավունք ունեն բողոքելու ապօրինի որոշումների դեմ։ Դա պետք է հասնել մարդկանց, շատերը չգիտեն, շատերը գիտեն, թե ցույց անելը դա անօրինական է, չի կարելի։ Վաղը ժամը 10:30 էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման դեմ տեղի կունենա բողոքի ակցիա։